լավ պատկերացնել ենք, որ հայկականությունը եւս բավականին տարբեր է ցերոց աշխարհում է։ Եվ ինձ երկու օր առաջ զանգեցին Լիբանանից իմ ընկերներից եւ հարցում էին, էսի ինչ բան է, ինչպես սա հասկանալ։ Ճիշտ ասեմ, այնտեղ խիստ հաթողված էին, կապված էին բանի հետ, որ ինչ է նշանակում գոյություն չունեցող խնդրի Հայաստանում, մարդիկ եղել են, տեսել են, եւ հենց որ մենք ենք դրանց ներկայացել, եւ ինչ է նշանակում Հայաստանում գոյություն չունեցող խնդրի անընդհատ կարգավորում, անընդհատ այս հարցի բարձրացում եւ վերջապես անձանց միջամտություն, որոնց ամենակի չէ ենթադրում էին իրենց խոսքներն ասում, որ Ատոմ Էգոյանի ֆիլմերում բազմաթիվ այսպես ասած անտի-հոմոսեքսուալ ֆրագմենտներ կան, անտի Եվ ինչի է արտահայտվում այս տոնայնությամբ և ինչն է պատճառում հարցացնումը այս խնդիրը, ոչ նրանք, ոչ անձամբ ասեմ ես, ասենք չեմ կարող մասնակցել ապագա տեսակետից։